կսուի ես մեծ փորձություն, պետք է անցնենք իմա, որ սիրելիս իմ ներկայից չհեռանա։ Ես չեմ թողնի, որ իմ հեքիաթը մնա կիսա, I'm sweaty. Չես աշկերը ճրը գորդի պես վրեսներ, մասի գնաս դու ծարա։ Դու ես հեշ չես մարսել ու արմեն տղա, ոչ դու, ոչ էլ քուրը։ Արա ասում եմ գնա։ Արմեն ճան հանգստացի էլի։ Հա կգնամ, բայց մինչև գնալ ես կվարսանամ վերև ու հորդ ամեն ինչ կպատմեմ։ Ինչ պիտի ասես սետո։ Ասեմ, աղջիկդ սիրացի հետ թռել ավրիցս, ոնց որ կնիկը տա փողերիս կես արե ու թռելա Ֆելիքսի հետ։ Ասում եմ գնա։ Վաղ, վաղ, ես ինչ եմ ասում։ Վաղ, հեռո, ես ինչ եմ ասում, ոնց թե փողերը հավետարը, Արմեն, Լենա, ես ինչ ասում, ոնց թե Մոնաս։ Մոնաս, Մոնա թեքել ա իմ ու քո պատվի վրա։ Բաբջան սուտ բաներ ա խոսում, մի լսի սրան։ Թեքել, իմ Մոնաս կատնակեր հալալ երեխայա, դու ես ինչ ես խոսում, հա։ Քո երեխեն չի կարա հալալ կատնակեր։ Արա գնա ստեղից։ Լիր մորից, լիր աղջիկա ծնվում, այդ մեկը դու հաստատ իմացիր։ Սուս մնա, հրեշ։ Շտապոխնություն զանգեք, շուտ։ Նիրո ջան։ Պապ, ամեն շտապոխնություն զանգեք։ Գնա, ինչ ես կայնը։ Պապ, ամեն Կապեկյան, հիմա տվյալները կուղարկեմ միատունայի երկրումա, թե չէ։ Լավ ապրոս։ Ես կս չեմ ասեն, ինչ չզանգես, ես ոչ ուզում կես լսեմ, ոչ ուզում ես կս տենամ։ Այք հիմա դրա ժամանակը չի, գիտես ես կս դեպքից հետո երբեք էլ չէ զանգի, ուղակի պապան շատ վատ։ Ինչ? Ա, պապային ինֆարկտ է խփել։ Շատ վատ է, պապան ուզում է քեզ տեսնի։ Գիտեմ, որ իրանից խռոված ես, բայց խնդրում եմ առիթով տեսնի։ Նույն հիվանդանոց ունեք։ Հա, գալիս եմ։ Քնած չես։ Չէ։ Հա, բայց ու ամբողջ գիշեր այդտեղ չես մնալու։ Ես չեմ նեղում, կարևոր է դու քեզ լավ զգաս։ Հա, բայց սենց մինչև երբ։ Վաղը ես ռեստորանից մի քիչ ավանց կվերցնեմ, նոր բնակարան կվարձենք, որ գոնե ես մի մահճակալից բացի ևս մեկը լինի։ Չէ, շատ եմ քեզ նեղություն տալիս, ես երևի վաղը գնամ։ Ո՞ր գնաս։ Չգիտեմ, մի տեղ կգնամ։ Խնդրում եմ, մի գնա, ես կաշխատեմ, դու լիքը փող կունենաս, մենք երջանիկ կլինենք։ Չէ, Ռոբերտ,
Հարցը փողը չի։ Դու գիտես ես փողից եմ փախել։ Ուղղակի սենց ազնիվ չի։ Դու ինձ սիրում ես։ Ինձ համար ամեն ինչ անում ես, ես դա տեսնում եմ ու գնահատում եմ, բայց ես քեզ չեմ սիրում։ Կարևորը ես եմ սիրում։ Ու կգա մի օր, երբ դու էլ ինձ կսիրես։ Իսկ եթե չգա այդ օրը։ Կգա, հաստատ կգա։ Իմ սերինքն շատ է, որ քո մեջ էլ սեր կարտնասնի։ Դու գիժ ես։ Կարող է։ Իսկ ուզես տեղերով փոխվենք։ Չէ, ինձ հարմար է ստեղ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Արմեն ջան, լավ, մի տանջվի այդքան։ Տեսար բժիշկը ինչ ասեց։ Ամեն ինչ կանեն, որ պապան լավանա։ Ես հելը, որ լավ բան չեմ տանում ստեղ։ Ո՞նց է պապան։ Բան չեն ասում, բայց լավ չի, Հայկ։ Էդ ո՞նց եղավ տենց մի անգամից վատացող։ Սեթոն էր մեր տանը, Հայկ։ Մոնան զանգեց ձեռին, ինչ որ ասեց ընկերոջդ փախել է, ինչ արե։ Նա սկսավ ելույթ ունենալ։ Որ գրալ պապան լսեց տենց վատացով։ Աստված ոչանի պապային մի բան ունի, ասաց Սեթոյին։ Էլի բան կա, որ ես չգիտեմ։ Չէ, ինչ կար ասացի։ Հայկ, արի գնանք տեսնենք բժիշկը կթողնի, պապայի մոտ մտնենք։ Անընդհատ կողմանայի անունն է տալի, ուզում է ձեզ տեսնի։ Լավ։ Մաշ, դուք ինչ եք ասում այստեղ։ Գնացեք դու։ Ճիշտ ասում, գնացեք դու։ Ինչի պիտի սենց ախրը լիներ, հա։ Ես այդ տանը, որ մի քիչ էլ մնայի, Մարիշ, դերուն հաստատ ամուսնության առաջարկ կաներ, հաստատ։ Հիմա թող էր, ամեն ինչ ունեցվածքը, եղած չեղածը, ուրիշը գա վայելի, սենց բան կլնի, բայց կյանք, հա։ Անես, դնես, չարչարվես, ուրիշը գա վայելի, հա, ուրիշին մնա այդ ամեն ինչը։ Ինչ լավ է, որ ոչ մեկ չկա ու քեզ չի լսում։ Իսկ ու փոխրեն ամոթից գետինն է։ Jesus, cancelou a mulher, vai.
չեք հարաս։ Դեի։ Նորություն չկա, բայց ձեր տնից կա։ Ինչ ա եղել։ Հերոինի ինֆարկտ ա խփել։ Այ, Facebook-ը մեր օթելը։ Գիտեմ։ Նենց ասացիր, ինձ թվաց Արմենիս ա բան եղել։ Այդ նորություն չի, այդ լավ լուր ա։ Երևի իմացել որ Մոնան փախել ա Սեթոյից, ինֆարկտ ա խփել։ Վերևը Աստված կա, չէ՞։ Երեխու ճակատագրի հետ խաղալը դա ծեշտ բան ա։ Չի մարսել։ Լավ, դու չէիր ուզում, որ Մոնան ու Սեթոն ամուսնանան։ Դու չէիր ուզում։ Չհասկացես, երեսով ես տալիս։ Այդ լրիվ ուրիշ բան էր։ Չէ, կյանք, ցավը տանում, ուղղակի խոսում եմ էլի։ Կեր, կեր, քանի չի սառը։ Բա դու։ Ես չեմ կարա, պետք է Մոնայի հարցերով դուրս գամ, գտնեմ երեխան։ Առանց ուտելու գնում ես։ Հա, ցավը տանեմ։ Դու անուշարա։ Դու չլներին չէի անելու։ Ինչ պետի անելու։ Նստելու էր դերույի կողքը դարդոտ էր։ Աստատ։ Լավ, ես շտապնում, դու անուշարա։ Շուտ կգաս։ Այնքան էր շտապում, որ աղնել ամ ուրա։ Սուրադրեն աղան։ Ալո, ապեր բարև Ֆելիքսն եմ, պասպորտս պատրաստ է։ Չէ, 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 ինչ մի երկու ժամից ապեր, իչև գամըթե հաստատեմ պատրաստ եմ։ Ապեր լսի, ժամը ինգիս ռեյս կա։ Ուզում է դրեսով թռնեմ գնամ։ Ասացիցս երրակի անգամ ավել կտամ։ Հա, նա այդ ու մտացի։ Չի տեսնում ես։ Մամ, ինչ ես անում ստեղ։ Քեզ չասեցի տանը կսպասես մինչև գամ։ Ուզում եմ մի քիչ մաքուրոտ շնչեմ։ Ամեն ճիշտ արեցի որ եկա։ Ճիշտն ասա, մամ, չէ իր վստահում, չէ ինձ, մտացում էր համասարան չեմ գալի։ Ես քեզ միշտ էլ վստահել եմ, նույնիսկ ես ժամանակ, երբ սխալը սխալի հետևից էիր անում։ Ճիշտ ես, մամ ջան,
Քո մեծ ահոգությունը սահմաններ չունի։ Դրա համար էլ երբեք երեսով չես տվել իմ արածները։ Իսկ դա ինձ ավելի է պարտավորեցնում, որ էլ կյանքում չսխալվեմ։ Հե, բալես։ Երևի ես էլ եմ մի քիչ մեղավոր։ Չափից ավելի բարի եմ քեզ դասերակել։ Սերինե ջան, բալես, ես ուզում եմ ինձ խոստանաս, որ կյանքը քեզ չի չարացնի։ Խոստանում եմ, մամ ջան, մի վախեցիր։ Համել իմ սրտում ու հոգում չարության ու ատելության համար տեղ չկա։ Փոխարենը մեծ ուժ կա, որ դիմակայեմ այն մարդուն, ով կյանքս դժողքի վերածեց։ Է, մոռացի դրան, հա։ Չէ, մամ ջան, չեմ կարող մոռանալ։ Ես մինչև Արմենից վրեժս չլուծեմ, չեմ հանգստանա։ Ու հաշվի, որ ես արդեն այդ ուղու վրա եմ։ Օքսվորդի գործերը եղել եմ։ Մի շաբաթից գնում եմ Լոնդոն։ Կգնամ, կսովորեմ, կավարտեմ, լավ աշխատանք, ընկերներ, շրջապատ ձեռք կբերեմ ու ամեն ինչ լավ կլինի։ Կվերադառնամ այստեղ ու հենց հարմար առիթ լինի, կլուծեմ վրեժս, մամ։ Էհ, ես քեզ ասում եմ, մոռացի, դու էլի շարունակում ես։ Չէ, մամ ջան, դու էլի հավատա ու վստահ ինձ, ոնց որ առաջ։ Ախ, բալես։ Մամ ջան, բարությունը թույլերի արժանիքը չի, բարությունը ուժեղների արժանիքն է։ Ես պետք է ուժեղ լինեմ։ Իսկ դու ինձ հավատա, որ ես քո ասած բարի աղջիկը մնամ։ Երևի ճիշտ ես դու, բալես։ Արի գնանք, մամ ջան, ես պետք է փաստաթղթերի գործերով զբաղվեմ։ Քիչ ժամանակ կա։ Համ էլ պիտի հայկենց տուն գնամ։ Բանալիները ու փողը պիտի տամ։ Հետդ կամ, Հասերինի ջան։ Չէ, մամ ջան, մի անի։ Լավ էլի կամ։ Ես մենակ կգնամ, տենց ինձ ավելի հեշտ կլինի, էլի, մամ։ Լավ գնացիք։ Լավ կարաս իշնես արդեն։ Ու այստեղ շատ կա դրանցից։ Դե մեկ-մեկ լինում ա, բայց շատ չեն։ Դե լավ իչի։ Չեմ իչնելու։ Ես այսօր նոր տան հարցով կզբաղվեմ։ Չեմ թողի քեզ այս պայմաններում։ Մանավանդ որ դու վախում ես այդ փոքր տարականներից։ Չես իշնում։ Հաստատ։ Հաստատ։ Լավ, դես գնամ խանութ, այդ միջատների դեղից առնեմ, որ հանկարծ էլ քեզ չանհանգստացնեմ։ Ալո, Մարիշ։ Մոնա, Մոնա, որտեղ ես, ո՞նց ես։ Լավ չեմ, մարդու հիմա որտեղ ես, ուզում եմ քեզ տեսնել։ Մոնա, ինչ կարևոր է, ես որտեղ եմ։ Բոլորիս մտքով հազար բան անցավ։ Որտեղ ես, տեղը տասա, հենց հիմա գալիս եմ։ Չէ, Մար, դու ասա, դու որտեղ ես, ես կգամ։ Մոնա, հիվանդանոցի մոտ եմ։ Ինչ ես այդտեղ, ո՞վ է հիվանդ։ Չէ, Մոնա, ոչ մեկ հիվանդ չի, ինչ կարևոր է, հիվանդանոցի մոտ եմ, իրավունք չունեմ կանգնեմ հիվանդանոցի մոտ։ Լավ, Մոնա, սպասում եմ, շուտ արա, արի։ Լավ, գալիս եմ։ Չեսակե։ Հայկ պապան է ինձ ասա կամ քո հետևից։ Ես իր հետ արդեն խոսացել եմ։ Հայկ պապան շատ վատա ու ես վախենում եմ։ Չգիտեմ պապան քեզ ինչ ասաց, որ
գիշերը դուրս է կարվել դրանից հետո չմտար մոտը։ Ասացդ ինչ ավ։ Պապան ուզում է ինձ քեզ ու Մոնային տեսնի։ Արուն ջան, հանգիստ սրտով գնա, ես չեմ գալի։ Պապայից էլ ես խրովել։ Գոնե Մոնայի տեղն իմ Մոնայի։ Ասաց այդ հույի տնից գնացել ես արի իմ տուն։ Եկել ա մի անգամ, չես ընդունել։ Հետո ինքը մեկ ա սայթոյից փախնելու էր։ Մի տեղ, որտեղ սեր չկա, ընտանիք էլ չկա։ Դրա համար էլ ես ու դու ընտանիք չունենք։ Սեթոն ոնց ա դու խարես անգի ինձ։ Ես ինչ ա ուզում։ Ալո։ Ալո, Արմեն։ Սեթոն ա։ Կարաս չներկայանաս, ես իմ թշնամուն լավ եմ ճանաչում։ Դե լավ, եթե դու տենց քյասար ասիր, ես էլ կարճ կկապեմ։ Լսում ես, արա, ես այդ հյուրանոցների պրոյեկտից դուրս եմ գալիս։ Մարդսկից էր այդ մատան ուտելու չի գնա, ինչ մնաց հետներ այդ փողով կիզվի, հա։ Ինչ չի հետաքրքրում, ինչ եք անում, որտեղից եք ճարում, մի շաբաթվա մեջ իր փողերը ինձ եք տալիս, եղավ, արա։ Ինձ էլ չի հետաքրքրում, դու ինչ ես մտածում։ Երստեղ կյանքի կռիվա տալի, դու իմ դեմը ուլտիմատում ես դնում, Սեթո։ Դա իմ խնդրեմը չի։ Ես իմ փողերի տերն եմ։ Դες մի շաբաթ ժամանակ չտվիկ, դատի եմ տալու ու սաղ ձեր եղած չեղածը ինձանով եմ անել։ Չես կարա։ Դե հիմա վաղը կտենա, կարա թե չեմ կարա։ Քուրդ ինձ սաղ քաղաքով մեկ խայտ առակ արավ, ես պիտի ձեզ ներեմ, արա։ Դու դերոն էլ ասատկելու, դու քուրը դել ասատկելու ես ձեր։ Այդ ինչ ուրծի մատում մասն է խոսքը։ Քոյդ է։ Հայք, որ դու տնից գնացիր, բաները եղե, որոնցից տեղյակ չես։ Ավելի կոնկրետ։ Ոնց ասեմ։ Ստելան Ֆելիքսի հետ Սեթոյի փողերի կեսը վեկալ է թռելը։ Հետո։ Հիմա Սեթոնը այդ փողերը հետ ա ուզում։ Ես չգիտեմ ինչ եմ անելու։ Ունեցած չունեցածս ծախ եմ, այդ փողերը չեմ կարա տամ։ Սեթոնը որ հելավ բիզնեսից, չգիտեմ, կկորեմ։ Ահա։ Արդյոք Ստելան իր ուզածին հասավ։ Այդ Ֆելիքսի գլխից աչքիս հալապուլա էր երևում, պրոստա։ Պապա ինչ էի ասում, խղճում էի։ Այդի զուր, եթե ասացել նե հիմա մեր հետ քեզ այսօրը չեր գցի։ Են իմ մերը չի, Հայք, ու ես հետ իրա հերսին եմ ասա։ Իմ միակ հարազատը հերսա, որի վերջի ցանկությունը դու չես անում։ Ուրեն ունես, Հայք։ Այրոպորտի անունը լսեցի, սփրտնեցիր։ Ինչի՞։ Չէ, ինչի՞։ Ինչից վախեցա, այնուր ես։ Ինչից պետք է վախենամ։ Ուղի, ուղի ուզում եմ իմանալ։ Ինչի՞ չես ուզում այրոպորտ գնալ։ Ուղի։ Մոնայի տեղ արդեն գիտեմ։ Չէ, հա։ Դա չէ մա։ Նենց որ արագացրու, գնանք դա չէ։ Կամ չիննի որ մենակդ գնաս։ Մեր աղջիկը խոսելու բանկ ունենակ էլ ես չգամ էլ։ Ֆելիքս, ինձ մենակ ես թողնում, հա՞։ Ապրես։ Չէ, չէ, ես կգամ մենակ, շուտ գնանք գանք էլի միջև ժամը 5-ը։ Ինչի 5-ին ինչ կա։ 5-ին մի հատ լավ խաղ կա, էլի ֆուտբոլ կա։ Ուզում եմ նայեմ այդ ֆուտբոլը։ Ոչինչ, հետ կտաս, հետո կնայես։
Միեր փոխվի, սենց գնանք։ Լավ։ Ես ձեր ժամանակը շատ չեմ խլի։ Տան բանալիները, մենք արդեն ազատել ենք տունը։ Ու բոլոր իրերն էլ տեղում են։ Նվերը ետ չեմ վերադարձնում։ Նվերը այո, բայց սա նվեր չէր։ Ու մեկ էլ սա։ Մամայի վիրահատության գումարը։ Ես գիտեմ, որ ոչ մի պետ պատվերել չի եղել ու բոլոր ծախսերը դու ես հոգացել։ Ու միայն դա չէ, էլի ծախսեր ես արել։ Խնդրեմ, հիմա ես քեզ պարտք չեմ։ Լավ էլ բաձյաշկա ես արել, տնով, փողով, մալածեց։ Ես փողել ինձ պետ չեն, վերցրու գնա։ Ես երբեք չեմ վերցնում այն, ինչը իմը չի։ Ես սրանով միայն նյութական պարտքս վերադարձրի։ Բայց ստեղ հարցը իր բարոյական կողմներ ունի։ Դու ինձ շատ ես օգնել, փրկել ես մորս կյանքը, իմ կյանքը, ու ես դա չեմ կարող մոռանալ։ Դրա համար ես քեզ ուզում եմ ասել շնորհակալ եմ, ամեն ինչի համար, Աստված քեզ հետ։ Ես գիտեմ, որ հայրդ հիվանդանոցում է, ու սրտանց առողջություն եմ մաղթում։ Սմենք ստեղ է, չա։ Չեմ ջոգում, խիչ ես թողում ես կշեմ։ Վախենում եմ դաչայի ճանապարհը շփոթես։ Ես ձեր դաչայի ճանապարհը քեզանից լավ գիտեմ։ Դերևի այդ աղջիկներ էիք բերում։ Կյանք, քեզանից հետո աղջիկա գալի աչքիս։ Բայց լուրջ, Ֆելիքս, կյանքումդ ինձ խափած կաս։ Ստել լավ էլի, քեզ չի սազում։ Լավ էլ մրուտներ հետ մի կախի, ուղակի հարցրեցի։ Դե չէ, ես վստահ եմ, որ դու ինձ երբեք չես խափի։ Չէ, Ֆելիքս։ Հաստատ։ Բայց տենց աչք կարա իր անել, տենց ճանապարհը ավելի կարճ է։ Ոչինչ, ես ուղիղ կգնամ, չեմ շտապում, մանավանդ որ քո հետ եմ։ Սար։ Չէ, ես քեզնից էլ չեմ վախենում։ Այդ տենց հա արդեն։ Հա, տենց։ Ու իմացի, որ դու քո արածների համար պատասխան ես տալու։ Ամբողջ կյանքդ փոշմանելու ես, որ կյանքս դժողքի ես վերածել։ Ինչ պետք է անես, հա։ Անողը ես էի, նենց արեցի, որ Հայկը քեզնից հիաստափվեց։ Դրա համար էլ ես պատասխան տալու։ Խի՞։ Դուց լուրջ սիրում ես, հա, Հայկին։ Հա, սիրում։ Դու չես կարա Հայկին սիրես, դու ոչ մեկին չես կարա սիրես, որտև ես քեզ սիրում եմ։ Դու ինձ սիրում ես։ Հա, սիրում եմ, հենց առաջին հայացքից սիրել եմ քեզ։ Հեմ ատում ես կեզ։
մինչև հիմա։ Ռոբերտի տանը։ Չեմ ալ, վատ բան մի մտածի։ Ես ուղակի Ռոբերտին ձեզ պահին օգնելա։ Ինքը շատ լավ տղայա, բայց ես չէի կարա իրա մոտ մնայի։ Մոնա, հասկացա չէիր ուզում Սեթոյի տանը մնայիր, գոնե գայիր մեր տանը մնայիր։ Մար չէի կարա։ Այդ պահին իմ համար մեկ էր, թե ես ուր կգնայի, ես մենակ ուզում էի մերոնցից փախնեի, հասկանում ես։ Ձերոնցից։ Մոնա, ինձ էլ թվաց Սեթոյից ես փախել։ Ես բոլորից եմ փախել, Մար։ Մար, չես պատկերացնի մերոնք ինչ են արել։ Մար, մերոնք ինձ Սեթոյին ապրանքի պես վաճառել են, հասկանում ես, ապրանքի պես վաճառել են Սեթոյին։ Իսկ քո համար դա նորություն էր, Մոնա։ Ես քեզ քանի անգամ ասեցի, մի ամուսնացի այդ Սեթոյի հետ։ Իսկ դու ինչ արեցիր, ինձ չլսեցիր։ Մար, ես այդ ամենի չհանում պապայի եմ արել։ Իսկ հիմա ինչ դա փոխվել, Մոնա, ինչը կասես։ Ամեն ինչը, Մարիշ։ Մաման էր եկել Սեթոյի տուն։ Ինքը ինձ ամեն ինչ պատմեց։ Պատմեց, որ պապան չի էլ ուզել ինքնասպան լինի։ Ինքը էլ ամեն ինչը բեմադրել է, որ ես խղճամ իրան ու ամուսնանամ Սեթոյի հետ։ Ես հավատացել եմ։ Իսկ հիմա ես ատում եմ բոլորին։ Ես ատում եմ իմ հարազատ օրը, հասկանում ես։ Մոն, պապատ հիվանդանոցում է, շատ վատ։ Ինչ։ Ուզում է ձեզ տեսնի, քեզ ու Հայկին։ Ես չեմ ուզում իրան տեսնել, չեմ ուզում տեսնել իրան, համար, չեմ ուզում տեսնել։ Ալո, հա Հայկ, չէ Մոնային ման մի եկեք, Մոնան ինձ հետա։ Մենք հիվանդանոցի մոտ ենք։ Լավ, կսպասեմ։ Չնայի խիճեք ռադանում, սրանք ես բուտքում սովից կսատքեն։ Հանգստացի չեն սատքի, դերոն մարդավարձել, դիրություն են անում։ Պակա։ Աշկի ստեղ չի, հար գնանք։ Որ գնանք, եկել հասել ենք ստեղ։ Չվես տեղին ստեղ միլիոն տարի մարդ չի մտել, հաստատ մոնած ստեղը։ Հաստատ, չասեցի զանգելա, կանչելա։ Մոնա! Աստեղ մարդ չկա, արի գնանք։ Չէ, ավելի լավ դու հետևի մուտքից նայ, ես է գնամ Հայկու կողմ։ Paula. Մեջն այն։